Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է բարեցուցի։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը 2023 թվական դեկտեմբերին կայանալի երրորդ համանուտությունում ընթարաց։ Արևմտյան Հայաստանի ցավակները՝ Լեռնիկ Վարդանյան։ Արևմտյան Հայաստանին հայերուն հարցին շուրջ։ Հայդելսին պլատֆորմ հայտարարություն։ Մեծ Բրիտանիա հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերու շակոթողը ենթարկվել է վանդալիզմին, ոչ քայլեն հոն են եղած։ Հայաստանի Հանրապետության մեջ հավաստարմանքված դեսպանները այցելած է Մատենադարան։ Աջակցին Արևմտյան Հայաստանին հեռուստակայանը։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը մեկ անգամ իր վեսկը ներկայացնի իրենց փոխանցման թեկնածուներին և կխնդրի տորտներն ու պոտենցիալ ընդրաձանգվածը, առավել մեծ ուշադրությամբ հետևել մեր թեկնածուներուն, անոնց կենսագրականներուն ու գործունեությանը, որ անոնք ծավալեն հանուն Հայաստան պետության հզորացման և ցենտրալ ձեռնախնդրած թեկնածու։ Մեր հեռուստակայանը Միջքարոզ Արշավին ավարտել 2023 թվական նոյեմբեր 15-ի յուրաքանչյուր օրցեսիկ ներկայացնի իրենց փոխանցման թեկնածության համար թիմած անձանց համառոտ տվյալները։ Խոսրով Լիոզեր, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի իրենց փոխանցման թեկնածու։ Արմեն Աբդալյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի իրենց փոխանցման թեկնածու։ Արմարան Մազգերտյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի իրենց փոխանցման թեկնածու։ Իգոր Ազալյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի իրենց փոխանցման թեկնածու։ Սյուզի Վարդանյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի երես փոխանության թեկնածու։ Առավել մանրամասն գրնակ ծանոթանալ կայքի չթրված հղումները։ Լեռնիկ Վարդանյանը ծնվել է 1780 թվական Շուշի շրջանի Քարենտակ գյուղը կոչումով փոխգնդապետ էր, պատերազմի 9 ամիս առաջ նշանակվել էր Թերնբորի դեսանտագրոհային կումարտակին հրամանատար։ Պատերազմի առաջին օրը սեպտեմբեր 27-ին ժամը 11-ին Թերնբորի դեսանտագրոհային կումարտակեն 2 թասակ, 2-րդ և 4-րդ և առանց ստորաբաժանումներ ընդհանուր մոտ 60 զինծառայող կումարտակին հրամանատար Լեռնիկ Վարդանյանի գլխավորությամբ կհասնեն Թալիշին 165-րդ դիրքը, որը կգտնվեր 2-րդ փնակից։ Ադրբեջանական ստորաբաժանումներն արդեն գրավել էին առաջին փնակիցին քանի մթիկ։ Կումարտակի մի մասը կդեղագայվի 165-րդ դիրքին հրամանատները։ Ռոպեներ յետ կսկսվի հետակոցություն, որը կհաջորդի դանկային գրող կումարտակին զբաղեցուցած դիրքին ուղղությամբ։ Կխոցվին դիրքին ստորոտոգայանված 3 ուրալները Լեռնիկ Վարդանյանին ու ազը։ Լեռնիկ Վարդանյանի հարազատները մինչ օրս հույս ունին, որ Լեռնիկը չի զոհվել, այլ կգտնվի քերության մեջ։ Լեռնիկ Վարդանյանին հայրը Արեգ Վարդանյանը հարցազրույցներ մեկը նշել է, որ իրենք որևէ տեղեկություն չունին որդի են։ Միայն իմացել են, որ պատերազմի 3 նոյեմբերին մարտադաշտեն հայտնաբերված զինվորականներով անճանաչելի աճուններն ու մասունքները փորձակնության են ենթարկած։ Հարազատները ասաց է, որ համընկում կա իրենց տրված ԹՆԹ-ի անալիզներով և հայտնաբերված մասունքներով միջև։ Սակայն Լեռնիկին հարազատները փորձակնության արդյունքները չեն վստահել, արտեկիր կգնակի փորձակնության տարածեն և իրենց խոսքը ով չի համընկեր։ Սեպտեմբեր 28-ին Արցախին Պաշտպանության բանակը հրապարակել է զոհվածների անունները, որոնց մեջ նշված է Լեռնիկ Վարդանյանին անունը։ Հայտնի իրողությունը, որ Աշխարհային պատերազմի նախորդին Օսմանագասության արտաքին և ներքին դուր և արդյունաբերական արտադրության մեջ և բանկային գործոնու մեջ հայերն ազատիկ դիրք գրավեին։ Արևմտյան Հայաստանի հայրն արևտրական բուրժուազիան տրամադրերն ու արդյունաբերողները շնորհիվ իրենց տաղանդինության ներեցության, նույնիսկ ոսմանապնատիրության ու գամայականություններ ու պայմաններուն կարողացել են տեր թալան որոշակի հարստության, ստեղծի տրամական սկալի գուտակումներ։ Հայրն դեսական զորացման մեջ մեծ վտանգ տեսնելով երիտուկերին իրենց քաղցնի ժողովները կգնարգեին հայրու վերացումով անոնց դեսական մրցակցություն ալադրելու և երկիրը թուրքերուն դեսական իշխանությունը հաստատելուն հարցերը։ Եվ միևնույն ժամանակ միջոցառումների մշակում հայ ժողովրդյան հադագային և հավաքականունեցվածքի բռնակրավման վերաբերյալ։ Ամբողջ ժողովուրդը գողոպտելու համար նախ և առաջ հարգել հայր ունեցվածքը թարսնել դիրազուրկ։ Այդ նպատակով երիտուկական իշխանությունները 1915 թվականի հուլիսի 1-ին հրապարակեցին տեղանության օրենքը։ Տեղանության օրենքի հետևանքներու մասին գրնակ արդարացրեցին ամենաթիվի ինգայքը։ Հայդեսին պլատֆորմը քանի մեր առաջ հանդես եկեր հայտարարության բանոգը հայտնել, որ Արևմտյան Հայաստանի Կառավարական հեռուստատեսության կողմային YouTube-ով կազմակերպող դասընթաց են զատ, կկազմակերպին զումի միջոցով առաջարկող արևմտահայերն են դասընթացներ։ Այս 2 դասընթացները նպատակ ունեն առավել ևս ապրապնդելու արևմտահայերենի իմացությունը մեր հայրենագիտության ու շրջանը և նպաստելու ադորի յուրացման պրոցեսին։ Արևմտյան Հայաստանի Կառավարությունը ողջունի հայտերցին պլատֆորմի նախաձեռնությունը, ասել է, որ Արևմտյան Հայաստանի հայության հնարավորն է սարը գյուրացնել մայրենի լեզուն, որ հետագային կգիրարվի առօրյա կյանքը։ Գցանք նրանք բարի երթ։
London բնակվող հայացքի փաստաբան Դաթևիկ Գրիգորյանը X-ին միկրոբլոգը տեղեկացուցել է, որ մեծ Բրիտանիա իլին քաղաքի արևմտյան Հայաստանի հայեր ու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի ուշակոթողը խաչքարի ենթարկվել է վանդալիզմին։ Ոստիկանությունը գահետաքննել է ավելի վաղ, դեռևս սեպտեմբերին վերջը ներկա եղած է խաչքարին փածման արարողությանը, և այդ ժամանակ նկարել է միջոցառման ներկա թուրքական դրոշներով քոչ քալել ներկայացուցիչներուն, որոնք ցերքով ցուցած էին փաստական նշանը։ Մատենադարին դնորային Արախազմալյանի և դրոնին տեղակալ Վահե Թորոսյանը հյուրընկալել են Հայաստանի Հանրապետության մեջ Չեխիա Հանրապետության, Ղազախստանի Հանրապետության, Լեհաստանի Հանրապետության արտակարգ և լեզոր թեսպանները Պետր Պիրունչիկը, Պոլատ Իմանբայևը և Պավել Չեպլակը։ Կհայտնեն Մատենադարին մամուլին ծառայության հետ դիվանագիտական հարաբերության առաջնորդները Մատենադարին դնորինությամբ ուղեկցությամբ շրջել են թանգարաններ, ցանոթացել մշտական ժամանակավոր ցուցադրություններուն, եղել են վերականգնման բաժնի և արխիվային վավերագրերում բահոցը։ Քննարկվել են համատեղ ծրագրերի իրականացման հնարավորությունները, Արևմտյան Հայաստանի Կառավարությունը կողջունի ավելան Հայաստան հավատարմագրված դեսպաններուն այցը Մատենադարան։ Մենք հատկապես կարևոր ենք սա այցը հաշվի առնելով իրականչուր ազգուների ուրույն թիմակիցն ու անձնակիրը։ Մատենադարան այնտեղ որ կպահվի մեր ազգին հոգևոր և ընդհանուր մշակութային արժեքներուն ամենամեծ հավաքածուն։ Մշակույթը ցանկացած ազգի ոչ միայն թիմակիցն այլև անձնակիրը։ Հայ ազգը սկսած արամազդեի մինչև մեր օրերը մարդկային քաղաքակրթության ծողերի անկնահատել են ժառանգություն։ Ինչքան էլ թուրքական խոչվոր ցեղերը ցանկացել են ոչնչացնել զամիևինը, հնարավոր չէ բնիկ ժողովրդին օտարել իր իսկ դիմակիցը։ Հայը գագա անոր ժառանգական հազարամյա կոդը և ատկոդը կրողին կողմ է ստեղծած մշակույթը, որու հետ ծանոթությունը կհարստացնեն յուրաքանչյուրը։ Արևմտյան Հայաստանի հեռուստագանը հավատարիմ մնալով իսկ զբունքներում և հեռուստատիտողը կշարունակի իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստագանը ինքնակով ազդով չի զբաղվել, անոր միջոցով երարսակ գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը, ներգաղթի և ապագա վերաբերող քաղաքական և այլ ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերանող լուրեր։ Մենք թափանցիկ ենք Հայաստանի դեպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներ ու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենիքներ, ձեզակցության մեր հեռուստագանի հնարավորություն ալ ավելի կնդլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրա ավարտին գլսինք հայերենի գեկ Սուսանա Պետրոսյան և Նիկ Եգիբյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Արեն ելավ քնից մուշ-մուշ ու ծողնար տասվեց, կանաչ դաշտի ծաղկում կնան ուշան ուշ բույր բույր։